Սիրելի քույրեր և եղբայրներ, այս գիրքը ծնվել է Սուրբ Հոգու ներշնչմամբ և իմ սրտի խոնարհ ցանկությամբ փառաբանելու Հայր Աստծուն, Հիսուս Քրիստոսին և Սուրբ Հոգուն։ Իմ միակ նպատակն է, որ յուրաքանչյուր ունկնդիր զգա Սուրբ Հոգու ներկայությունը և Հիսուսի սերը իր կյանքում։ Թող այս գիրքը լինի ձեզ համար հոգևոր ուղեցույց, խաղաղության և հույսի աղբյուր, ուխտի նշան և Սուրբ Հոգու լուսավորություն, ինչպես այն լուսավորում է իմ սիրտը։ Փառք ու պատիվ Աստծուն այժմ և հավիտյան։ Զոյա Ասլանյան կամ Զոյա Ղարիբյան, Աստվածային քո սուրբ գրքում։ Մեր մարմինը Սուրբ Հոգու տաճար։ Մեն-մենակ էիր մնացել, և մեկ էլ հանկարծ Տերը իր քաղցրությամբ հայտնվեց քեզ, իր սիրով պարուրեց, իր խոսքով սփոփեց, Սուրբ Հոգով մխիթարեց և քեզ իր մոտ վերցրեց։ Նա քեզ աստվածային խոստումը տվեց, որ երբեք քեզնից չի հեռանա ու երբեք քեզ չի լքի, երբեք քեզ չի մոռանա ու երբեք քեզ մենակ չի թողնի։ Դու կլինես իր Հոգու տաճարը, իր սրտի անբաժան մասնիկը։ Եվ երբ օրերը կգնան ու տարիները կանցնեն, թե հիվանդությունը, փորձություններն ու դառնությունները քո դուռը կթակեն, միևնույն է, Տերը քեզ հետ կլինի, Նա երբեք քեզ մենակ չի թողնի։ Ամեն։ Հիսուս Քրիստոսը իմ Աստվածն է։ Իմ Տերը ինձ ասում է. «Մի վախենար, քանզի ես հիմա քեզ հետ եմ, մի զարհուրիր, վասնզի ես քո Աստվածն եմ։ Քեզ պիտի զորացնեմ ու քեզի օգնություն պիտի ընեմ, ու իմ արդարության աջովը քեզ պիտի բռնեմ։ Հիսուս Քրիստոսը իմ Աստվածն է, ես չեմ վախենում։ Իր շնորհքով ինձ փրկեց, իր սուրբ արյունով ինձ մաքրեց, ինձ իմ մեղքերից ազատեց։ Նույնիսկ եթե ցավերը և մահվան վախը ինձ մոտենան, ես չպիտի ընկճվեմ։ Իմ Հիսուսը ինձ հետ է և նրա աջը իմ պահապանն է։ Թեկուզ թշնամու ամբողջ բանակն էլ իմ դեմ դուրս գա, ես չպիտի վախենամ, որովհետև իմ Տերը ինձ հետ հավիտյան կա ու կմնա։ Ամեն»։ Գիտեմ, սիրելիներս, մենք կհանդիպենք։ Գիտեմ, սիրելիներս, մենք կհանդիպենք։ Կհանդիպենք մենք նորից երկնքում, որտեղ խաղաղությունն է տիրում, որտեղ մեր Տերն է թագավորում։ Ոչ ոք այլևս մեզ չի բաժանի, տխրությունն ու հոգսը էլ մեզ չեն տիրի։ Միասին կերքենք ու կփառաբանենք, աստվածային ընթրիքին մենք կմասնակցենք։ Նա ինքը Հիսուսն է խնջույքի Տերը, ինքն է նոր ուխտի գինին բաժանում, մեր աչքերից արցունքները մաքրում և մեր սրտերը ուրախությամբ լցնում։ Նա ինքը Հիսուսն է այդ երկնքի ու երկրի Տերը։ Այնտեղ չկա հիվանդություն, ոչ էլ տխրություն, չկա նախանձ և սպանություն, չկա մահ և ատելություն։ Կոտրված սրտերը ուրախությամբ կլցվեն, մեզ համար նոր դռները կբացվեն, բաժանված հոգիները կմիանան, ծառաված մարդիկ կհագենան, կույրերը կտեսնեն, խուլերը կլսեն, անդամալույցները կպարեն, համրերը կերքեն։ Աստվածային սերը մենք կվայելենք, ինքն է բրուտը, իսկ մենք նրա անոթները, որի մեջ լցնում է իր մեծ ու անսահման սերը։ Նրա սերը աղբյուր է գոյության,
Նրա սերն է իշխում հավիտյան, նրա սերն է միացնում բաժանված հոգիները, նրա սերն է հետ բերում մեռած կյանքերը։ Հիսուսն է կապը ամեն կատարելության, Հիսուսն է սերը մեր միության։ Իմաստուն են նրանք, ովքեր նրա սերը փնտրում են, երբ այն գտնում են, էլ չեն բաժանվում։ Գիտեմ, սիրելիներս, կհանդիպենք մենք նորից, կհանդիպենք մենք երկնքում և կրկին արցունքներ կհոսեն մեր աչքերից, արցունքներ, որոնք կողողեն մեր դեմքերը, բայց այս անգամ ոչ թե տխրության, այլ ուրախության արցունքներ կլինեն դրանք։ Ամեն։ Խաղաղության աղոթք հոգուտ մեզ նմանվել Հիսուսին։ Տեր, օգնիր նմանվել քեզ, օգնիր քեզպես կամք ունենալ ներելու համար, որ ասենք, Հայր, ներիր դրանց, վասնզի չգիտեն, թե ինչ են անում։ Տեր, օգնիր նմանվել քեզ, որպես հավատացյալներ և քո հետևորդներ, աղոթենք, որ թշնամին քո խաղաղություն ունենա, որ մեր թշնամին քո սիրով լցվի և որ մեր թշնամին դարձի գա։ Տեր, դու սովորեցրել ես, եթե այդպես անենք, Բարձրյալի որդիներ պիտի լինենք։ Տեր, ինչպես մենք, այնպես էլ թշնամին ունի մայր, թող ոչ մի մայր արցունք չտեսնի։ Տեր, ինչպես մենք, այնպես էլ թշնամին ունի հայր, թող ոչ մի հայր տխրություն չտեսնի։ Տեր, ինչպես մենք, այնպես էլ թշնամին ունի երեխա, թող ոչ մի երեխա որբ չմեծանա։ Տեր, դու ասացիր, խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ։ Տեր, դա է քո կամքը աշխարհի մարդկանց։ Տեր, դա է քո կամքը նաև մեր թշնամուն, որ քո խաղաղությունը ունենան իրենց մեջ։ Տեր, քո խաղաղությունը սեր է, քո խաղաղությունը բարություն է, քո խաղաղությունը գթություն է, քո խաղաղությունը փրկություն է, թե մեզ, թե մեր թշնամու համար։ Ուստի կատարում ենք քո այն պատվիրանը, որ ասացիր, աղոթեցեք ձեր թշնամու համար։ Թող մեր թշնամին քո խաղաղությամբ լցվի, որ մեր ազգն էլ միշտ խաղաղ ապրի։ Ամեն։ Դու և ես միասին կգնանք այս աշխարհում, դու և ես ու դու Աստված և ես մարդ, միասին կհաղթահարենք դժվարությունները, ես ու դու Աստված և ես մարդ, միասին կուրախանանք հաջողություններով, ես ու դու Աստված և ես մարդ, կպատմենք իրար մեր գաղտնիքները, կգտնենք ելք մեր փորձությունների ժամանակ, կքննարկենք ներկան ու գալիքը, ես ու դու Աստված և ես մարդ, իսկ երբ վերջում գա ժամանակը, որ այս աշխարհից հեռանամ ու քեզ մոտ տեղափոխվեմ, գիտեմ, իմ Տեր, ինձ կվերցնես քո ձեռքերի վրա, կտանես քեզ մոտ ինձ համար պատրաստված տունը, չէ՞ որ Հիսուս դու ասացիր, թող ձեր սրտերը չխռովեն, հավատացեք Աստծուն, հավատացեք և ինձ, իմ Հոր տան մեջ բազում օթևաններ կան, և եթե գնամ և ձեզ համար էլ տեղ պատրաստեմ, դարձյալ կգամ և ձեզ կվերցնեմ ինձ մոտ, որպեսզի ուր որ ես լինեմ, դուք ևս այնտեղ լինեք, և այսպես հավիտյան կապրենք միասին, դու և ես ու դու,
Դու Աստված և ես մարդ։ Ամեն։ Ինչպես հավատալ։ Հավատալ այնպես, որ կասկածանքին տեղիք չտալ, Աստծո խոսքը չնենգափոխել, հավատալ նրան և չվարանել, այլ վստահել, առաջ գնալ, մինչև վերջ հաղթանակել, ոչ թե դժվար պահին նահանջել և հետ կանգնել և պարտվել։ Հիսուսն ասաց. «Թող ձեր սրտերը չխռովեն, հավատացեք Աստծուն, հավատացեք և ինձ»։ Հավատալ Հիսուսին, նրան նմանվել, հրաշք գործել, կյանքի փոթորիկի մեջ Տիրոջ նման հողմը սաստել, հավատալ այնպես, որ նույնիսկ սարեր շարժել, ջրեր ճեղքել, մեռածներին կենդանացնել, մահվան պահին հանգիստ նայել, չվախենալ անգամ չար մտքերից, հավատալ այնպես, որ թշնամին քո հավատքից քարանա և իր չար գործը մոռանա, որ չկարողանա քեզ հաղթել, քո Տիրոջից հեռացնել, հավատալ այնպես, որ թշնամին քո հավատքից ծնկի իջնի և քո Աստծուն ինքն էլ պաշտի, հավատալ այնպես, որ քո հավատքը լույս դառնա խավարում ապրողին, հավատալ այնպես, որ քո հավատքը ճանապարհ բացի կորած կյանքերին, հավատալ այնպես, որ չպարտվել, չկասկածել, Աստծո խոսքին վստահել ու չուրանալ, հավատալ և ոչ թե դժվար պահին ետ նահանջել, այլ առաջ գնալ, մինչև վերջ հաղթանակել, հավատալ։ Ամեն։ Մութ ու խավար այս գիշերում։ Մութ ու խավար այս գիշերում միայն քո լույսն է երևում, հույսի ճամփան է ցույց տալիս և ինձ քեզ մոտ է կանչում, խավարի մեջ խարխափելով աչքերս հառած քո լույսին, ես ձգտում եմ դեպի քեզ, թողած ետևումս ամեն ինչ, աշխարհն է ինձ հետ կանչում, լեզուներն են չարախոսում, հոգսերն են ինձ ուզում խեղդել ու իմ ճամփան քեզնից շեղել, բայց իմ փրկիչ փառավոր, այդ մութ ու ցուրտ գիշերում հոգիս քեզ է երազում և քո լույսին է ձգտում, մահի ոգին է շշնջում, իր չար մտքով ինձ տանջում, սակայն ինչքան էլ շշնջա, ետ չի կարող ինձ պահել, ինձ քեզանից հեռացնել, քանի որ իմ Տեր սիրելի, գիտեմ խոսքդ գովելի, նույնիսկ վախն էլ տանջալի, ետ չի կարող ինձ պահել, ինձ քեզանից հեռացնել, թեկուզ հազար մահ ու հոգս, թեկուզ խավար, վախ ու ցավ, ետ չի կարող ինձ պահել և քո սիրուց հեռացնել, խավարի մեջ ահավոր, սովորել եմ պայքարել, հասնել լույսիդ փառավոր։ Ամեն։ Բայց մի բան գիտեմ. Ինչքանով եմ կատարել ու կատարում Տեր քո խոսքերը, չգիտեմ ես այն, բայց մի բան գիտեմ, Տեր, ըստ իմ մարդկային հասկացողության, շատ բաներ կարողացել եմ կատարել, շատ բաներ էլ չեմ կարողացել կատարել, ինչքանով եմ կատարել ու կարողանում քո պատվիրանները կատարել, Տեր, ես այն չգիտեմ, բայց մի բան գիտեմ, որ ցանկանում եմ կատարել ու գնում եմ առաջ, դժվարությամբ, մաքարում ու պայքարում, բայց գնում եմ առաջ, քո աջը առաջնորդում է ինձ և մենք գնում ենք միասին, դու և ես հարթելով խոչընդոտներն ու դժվարությունները, հաղթում ենք թշնամուն, դու և ես, կյանքում ամեն ինչ անցնում է, գնում է, Տեր, խաղաղվում են մտքերը, անհետանում են խոչընդոտներն ու դժվարությունները, վերանում են պատերազմները, զղջում են մեղավորները, լավանում են վերքերը, հաղթում է բարին, պարտվում է չարը,
Մնում են մարդկանց լավ արարքները և փառքով են պսակվում հերոսները, թե այս, թե հանդերձյալ աշխարհում։ Իչքանով եմ կատարել ու կարողանում քո պատվիրանները կատարել, Տեր, ես այդ չգիտեմ, բայց մի բան գիտեմ, որ ամբողջ սրտով ցանկանում եմ կատարել ու գնում եմ առաջ։ Ամեն։ Թողեք լացեմ։ Թողեք լացեմ իմ ազգի համար։ Թողեք լացեմ ազգիս և նրա սխալ արարքների վրա։ Թողեք լացեմ նրա մեղքերի համար, թողեք լացեմ Տիրոջը մերժելու և նրա պատվիրանը զանցառնելու համար։ Իրենց օրենքն են գրել ու ամեն ինչ իրենցով արել։ Իրարից են փառք փնտրում, իրար կեղծ գովաբանում, թուղթ ու գիրը, սնոտիա պաշտությունը, գուշակությունն ու կախարդությունը սրտներն է փակել, աստղագուշակությունը երկիր սեբռնել, հույսները թուղթ ու գրի ոգուն են դրել, սուտ խոսքերին են վստահել, շատերն են շեղվել ու մոլորվել, Տիրոջ ճիշտ ճանապարհից են հեռացել։ Նրա ճիշտ խոսքն են թողել ու դառնության ճաշից ճաշակել, ճշմարտության ճանապարհը փոխած ստի հետևիցն են ընկած և փորձության եկած ժամին հարցնում են. ինչու՞։ Սրտները քարացած, երեսները տխրած, չունեն ուրախություն, չունեն երջանկություն, անվերջ մեղադրում ու անվերջ քննադատում ու երբեք իրենց սխալ կարծիքը չեն փոխում։ Թողեք լացեմ իմ ազգի վրա։ Թողեք լացեմ, քանի որ մեր Տերն էլ լացեց իր Երուսաղեմի համար։ Միգուցե հասկանա ազգս օրերից մի օր, թողնելով իր բռնած կուռքերը, դարձի գա ի Տեր։ Ամեն։ Տերն ամեն տեղ։ Աստծով պիտի գովեմ իր խոսքը, Տիրոջմով պիտի գովեմ իր խոսքը, առանց Աստծո ես չեմ կարող գրել, առանց Աստծո ես չեմ կարող պատմել, չէ որ ինքն է իր խոսքը տալիս և իր խոսքը իմ բերանը դնում, իր ուժով է, որ ես գործում եմ, իր սիրով է, որ ես ապրում եմ, իմ երգերը իր փառքի համար են, իմ գրքերը իր փառքի համար են, ամեն տեղ այս երկրի վրա, թե քարում, թե ձորում, ջրում, ցամաքում, օդում և ամենուր իր շունչն է զգացվում, իր գոյությունն ենք մենք զգում և ամենուր իրեն ենք մենք տեսնում։ Եթե կան մարդիկ, որ դա չեն տեսնում, եթե կան մարդիկ, որ դա չեն հասկանում, դա դեռ չի նշանակում, որ Տերն ամեն տեղ չէ կամ Աստված չկա։ Նա նույնիսկ այն մարդկանց հետ է, նրա հոգին այդ մարդկանց մեջ է, իր պատկերով է նա նրանց ստեղծել, նրանց համարել է իր որդուն զոհել, նրանց էլ է բարություն անում, իր փառքի համար օգտագործում, իր գթությունով է նրանց պարուրում, իր աստվածային սիրով է նրանց սիրում, որ օրերից մի օր նրանք էլ հասկանան, նրանք էլ փրկության ճանապարհը գտնեն ու ամեն տեղ, ամեն ինչում Տիրոջը փնտրեն, Տիրոջը տեսնեն, նրա զորավոր փառքը գովերգեն։ Ամեն։